Սիրելիներս, ողջունում եմ բոլորին, այսօր սեպտեմբերի 19 է, օրը ուրբաթ 2025 թվական, այսօր մի պատգամ կա իմ սրտում, որ ուզում եմ սիրով ձեզ հետ կիսել, վերաբերվում է այն համարին խոսքը, որտեղ որ ասում է պահիր այն ինչ որ ունիս, որ ոչ ոք չառնե քո պսակը, սիրելիներս դա գրած է հայտնության գրքում և առհասարակ այսօր ինչ որ խոսալու եմ հայտնության գրքից է, գիտեք պահել այն ինչ որ ունես այդքան էլ հեշտ չի, որովհետև սատանան միշտ գալիս հարձակվում է հարուստ հավատացյալի վրա, ինչ առումով հարուստ, հոգևոր հարուստ, երբ որ դու քո սրտի մեջ շատ գանձեր ունես, քո սրտի մեջ Աստծո հայտնություններն են, դու Տիրոջ ներկայության մեջ ես, դու Տիրոջն ես պատկանում, դու ունես ասելիք, դու ունես տալու մարդկանց և այն հավատացյալները, ովքեր այսպես գաղջ աշխարհի հետ աշխարհ են, հավատքի հետ հավատք, իմիջիայլոց մատերի արանքով են նայում, սիրելիներս, շատ անգամ կարծես իրանց կյանքում ամեն բան նորմալ է, Ասափի 73 սաղմոսի մեջ որ ասում է, այդ ամբարիշտները կարծես հաջողակ են աշխարհում և այլ, կարող եք կարդալ 73 սաղմոսը, այնտեղ ավելի մանրամասնորեն բացատրում է, բայց այն հավատացյալը, ով ինքը ունի ասելու բան, ով ունի Տիրոջ հետ կապ, ով ունի տալու Տիրոջ ժողովրդին, ով կապնված է երկնքի հետ, հարձակումը լինում է այդ հավատացյալի վրա, որովհետև ինչի լագիչնի, որտև սատանան վախենում է, այն հավատացյալը, որ իր կամքն է կատարում, կարծես թե հանգիստ է թողում, իսկ այն հավատացյալը, ով ունի կրակ, ամեն բան անում է, որպեսզի այդ կրակը մարի, այսօր շատ հավատացյալներ իրանք արդարանում են, դե գիտեք շրջապատը իմ լավը չի, տնեցիքս լավը չեն, հալածում են ինձ չեն հասկանում, եկեղեցում էսպես, տան մեջ այնպես, ես ուզում եմ մի հատ համար կարդամ, որը որ ամբողջությամբ հակառակն է ասում, ուրեմն հայտնության մեջ երկրորդ գլխում ինչ է ասում, 8-րդ խոսքից և Զմուռնիա եկեղեցու հրեշտակին գրիր, սա է ասում առաջինը և վերջինը, որ մեռած էր և կենդանացավ, գիտեմ քո գործերը և նեղությունը և աղքատությունը, բայց դու հարուստ ես, նոր ինչ էի ասում, որ հարուստի վրա է հարձակվում, և գիտեմ նրանց հայհոյանքը, որ ասում են, թե իրանք հրեա են և չեն, այլ սատանայի ժողովք են, այսինքն ուրեմն կան մարդիկ, որ քեզ շրջապատում են, իրանք ասում են, որ իրանք հրեա են, հավատացյալ են, բայց պարզվում է, որ նրանք սատանայի ժողովք են, բայց դու այսքան բանի մեջ կարաս պահես քո հավատքը, նաև վերևում կա համար, և փորձեցիր նրանց, որ առաքյալ են ձևանում և չեն, և գտար, որ սուտ են, ուրեմն սենց էլ կա, չէ, որ առաքյալ են ձևանում, բայց սուտ են, և ինչ է ասում, գիտեմ ուրեմն քո գործերի և Պերգամոնի եկեղեցու հրեշտակին գրիր, սա է ասում սրած երկսայրի սուր ունեցողը, գիտեմ քո գործերը, թե որտեղ ես բնակվում, ուր որ սատանայի աթոռն է, և իմ անունը պահում ես և իմ հավատքս չուրացար, ուրեմն սիրելիներս, կարելի է ապրել այնտեղ, որտեղ սատանայի աթոռն է, կարող ես գնալ այն եկեղեցի, որտեղ սատանայի աթոռն է, որտեղ առաքյալ են ձևանում և չեն, և այդքանի հետ մեկտեղ չուրանաս քոնը, պահես քո հավատքը, ինչի եմ այսքանը ասում, և որ շատերը պատճառաբանություններ են փնտրում, որ եկեղեցին էսպես է, իրանց չեն հասկանում, անգամ կարելի է լինել այնտեղ, որտեղ սատանայի աթոռն է, բայց պահես քո հավատքը ու չուրանաս քո Աստծուն, ասում է այնտեղ, որտեղ սատանայի աթոռն է, գիտեմ որտեղ ես բնակվում, բայց քո հավատքը չուրացար, դրա համար շրջապատված լինել
մարդկանցով, որոնք սուտ են, առաքյալներ, որ ձևանում են առաքյալ, բայց սուտ են, մարդիկ, որ ասում են հրյա, բայց սատանայի ժողովք են, դա մեզ առիթ չի տալի, որ մենք ասենք, մենք իրանց պատճառով հոգևոր աճ չունենք, մենք չենք կարում աճենք, մենք չենք բարձրանում, եթե այսքանը գրած է, որ պահեցիր, ուրեմն հնարավոր է լինել միտեղ, որտեղ սատանայի ժողովք են, լինել մարդկանց մեջ, որոնք ասում են հրյա են, բայց չէ, եւ պահել քոնը, եւ դրա համար արդարանալ, որ չենք կարողանում, էդի սուտ է։ Իհարկե շրջապատը ճնշում է, եթե դու հոգևոր թույլ ու տկար ես, բայց եթե Տիրոջ մով ես, դու կարող ես պահել, դու կարող ես զորանալ, բա ինչի ասում, պահիր քո պսակը, որ ուրիշը չառնի։ Գիտեք, մենք չենք կարա գնանք, չգիտեմ, կոսմոս ուրիշ մոլորակի վրա ապրենք, որպեսի մեզ չխանգարեն եւ մենք ապաշխարենք։ Գիտեք, ինչքան փորձություններ ա լինում, շատ բաներ, որ անգամ Աստված թույլ ա տալիս, գիտեք, որ մի հատ շարժի, հա, այն հիմքերդ ինչի վրա ես կառուցում։ Շատ մարդիկ կարան քեզ շրջապատեն, որոնք գաղջ են Տիրոջ մեջ, որոնք կարան քո վրա բացասական ազդեցություն ունենալ, մարդիկ, որոնք տեսնում են վառվող քրիստոնյաների եւ ասում են, լավ դե մենք էլ հավատացյալ ենք, հոգու նման ծայրահեղ չենք, մի քիչ սենց, մի քիչ նենց, մի քիչ սրանից օգտվի, մի քիչ նրանից վայելի, մեկը Աստված սեր է, մեկը Աստված ներում է եւ կարան այդ մարդիկ բացասական ազդեն իրանց շրջապատի վրա, բայց եթե դու մի հավատացյալ ես, ով անգիր գիտի Տիրոջ խոսքը, ով գիտի Տիրոջ կամքը, դու կարող ես, հա, պահել, անգամ գտնվելով նման մարդկանց մեջ, մարդիկ, որ կարող են գայթակղություն լինել քո համար, բայց անհնարին բան չկա, հա, պահելու հավատքը այնտեղ, որտեղ որ դու գտնվում ես, հա, պահելու այն ամեն ինչը որ տվել է քեզ, այնպես չի, որ բոլոր հավատացյալները քեզ կսիրեն, գիտեք, հավատացյալներ կան, խոսում են Աստծո խոսքը, կարծես ամեն բան լավ է, բայց իրանք ներսևանց այնքան հպարտ են, վերջերս մի քուրիկի գրել եմ ծառայության համար, որ քուր ջան, եթե հարմար լինի, ինձ պատասխանի, սիրով ուզում ենք, որ ծառայես մեր եկեղեցում, գիտեք, նայել է, եւ ձայնային նա լսե, եւ գրածս է, ուրեմն նայել, եւ արդեն բավականին քանի օր է, հա, անցել է, բայց ոչ արձագանք, ոչ մի բան, հա, ասենք քուրիկ ջան, մտար նայեցիր, դժվար էր մի հատ գրեիր, պատասխաներ, հարմար է կամ հարմար չի, հա, ընդամենը այդքան բան, բայց չգիտեմ, մարդիկ հպարտ են, թե մարդիկ իրանց ինչի տեղ են դնում, ես չգիտեմ, այն հասարակությունը մարդկանց մեջից գնացել է, հա, չգիտեմ, պիտի իրանց ոտերն ընկնես, խնդրես, թե ինչ անես, ես չեմ հասկանում, ընդունում եմ հասարակ մարդկանց, ովքեր Հիսուս Քրիստոսի նման են, առաքյալները, աշակերտները, հա, Պետրոսը, Հակոբոսը, մյուսը, առաքյալներ էին, հասարակ ձկնորս մարդիկ էին, այդ հպարտությունը Տիրոջը հաճելի չի, եւ վերջապես գալու է ժամանակը, Տերը մի հատ շարժելու է, հա, ինչի վրա ես դու կառուցել, այսքան ժամանակ ինչի վրա ես կառուցել քո տունը, կարաս խոսաս մեծ բաներից, անենց բաներից խոսաս մարդիկ զարմանան, բայց Տերը ասում է կյանքին եմ նայում, հա, խոսալ այնքան հեշտ է, կյանք եմ ուզում, արդյոք կյանքում դու այդպիսին ես, այսօր շատերը ասում են, եկան այն լավ աղբերներին, հա, ասենց չամադաններով փողեր բերեցին, աղբերները գնացին, եկեղեցին թողեցին, էսեն, մի օր այդպես խոսում ենք, ես ասի լսի եղբայր ջան, էդ էլ պիտի լինի, այդ չամադանով փող բերողներն է պիտի գան, որ փորձվեն հավատարիմները Երևան, էդ էլ պիտի լինի, բա Տերը նայում է ինչի վրա ես կառուցել, գնացիր փողի հետևից, թե Աստծո խոսքը պահեցիր, բա գալու է փորձությունը, փորձելու է, հիմա ու միջոցով եղավ, ոնց եղավ, այդ այդքան կարևոր չի, Տերը ժամանակ առ ժամանակ շարժելու է, հա, այդ հիմքերը,
ինչի վրա ես կառուցում, ինչ ես սովորացնում, բայց առհասարակ կյանքում ով ես դու, հասարակ մարդ ես, թե հա այնպես բարձրից էլի, դե ով է այս քուրիկը, որ մի հատ էլ պատասխանենք, հա, չի կարելի այդպիսի բաներ, Աստծո ժողովուրդ, հասարակ եղեք, Հիսուսի նման, հա, պետք չի ինչ որ մեզ բարձրացնենք, իբր թե մեզանից ինչ ենք ներկայացնում, ամեն մեկս հող ու մոխիր ենք առանց Տիրոջը, թող Տերը լինի մեր վեմը, մեր ապավենը, մեր պարծանքը, մեր բարձրությունը, մենք Հիսուսով ենք ինչ որ ենք, առանց Հիսուս ոչ մի բան ենք, դրա համար պետք չի արդարանալ, թե ես լավ եկեղեցում չեմ, լավ մարդկանցով չեմ շրջապատված, էսենց, կարող ես լինել վատ եկեղեցում, անգամ գրածա, որտեղ սատանայի աթոռն է, վատ շրջապատի մեջ, բայց պահել քո հավատքը, հավատարիմ գտնվելու, Դանիելը ինչա, ում մեջ է շրջապատված, հա, այսպես բանսարկու մարդիկ էին, բան էին ման գալիս Դանիելի վրա, Աստծուն ատող թշնամի մարդիկ էին, բայց ինչա, կորցրեց իրանը, օրը 3 անգամ իր աղոթքը աղաչանք անում էր, Դանիելի համար գրված է, որ հավատարիմ էր, հա, նաև Մովսեսի համար, ուրեմն տենց համար կա, որ ինքը հավատարիմ էր, Աստված հավատարիմ հոգիներ է սիրում, հավատարիմ լինենք Տիրոջը, անկախ նրանից, որտեղ ենք գտնվում, ինչ շրջապատի մեջ ենք, ովքեր են մեզ շրջապատում, եթե մենք Տիրոջ լույսի մեջ ենք, մենք կարող ենք պահել, մեր հավատքը պահել, չուրանալ Տիրոջը, անկախ պարագաներից, լինել հավատարիմ, Տերը ինքը հավատարիմ է, միշտ գրքի մեջ շատ տեղեր գրված է, որ Աստված հավատարիմ է եւ ինքն էլ հավատարիմ հոգիներ է փնտրում, թող Տերը փառավորվի այս ամեն բանի մեջ, լինենք աչալուրջ, թողենք ամեն կեղծավորություն, մարդապաշտություն, մարդուն երևալ, մարդուն ցույց տալ, չգիտեմ, հպարտանալ, բարձրանալ, մենք ոչ մի բան ենք, ինչ որ ենք Տիրոջմով ենք, լինենք հասարակ, Հիսուսի նման, լինենք հասանելի, հա, չպիտի ընկնեն ձեր ոտքերը 100 անգամ ձեզ գրեն, որ ինչ որ մի բառով պատասխանեք, չի կարելի այդպես, եղեք հասարակ, եղեք ոնց որ Հիսուսն էր, եւ վերջապես ամեն բանի մեջ թող փառավորվի Տիրոջ սուրբ ու պատվական անունը, ամեն։